Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի մեջ առատ տեղումներու պատճառով փակուած է շարք ճանապարհներ։ Արցախի հայկական կոթողները փրկելու համար Մայր, աթոռը դիմած է միջազգային կառոյցներուն։ Արեւմտեան Հայաստանի Մարդինի պատմական առանձնատուները հայտնված են օտարերկրեայ, ներդրողներու, ուշադրութեանը։ Թուրքիայի քերխնդիրը հայկական հարց են ցերբազատվելն է Սարօ Սարօյեան։ Վերագառուցված է ծովադեղի համայնքային կենտրոնը, այսօր հերոսուհի Սոսէ Մայրիկի մահվան դարելիցն է։ Արեւմտեան Հայաստանի Վանի դարածքային տնօրենության աշխատագիտները անխափան աշխատին փակված ճանապարհները փանալու ուղղությամբ։ Բազմաթիվ փոխադրամիջոցներ ու բադահարներ տեղի ունեցած է միջքաղաքային ճանապարհները երկար ժամանակ փակ եղած են երթևեկության համար։ Աշխատագիտները կատարած են ցույնամաքրման աշխատանքներ Վան Հակարի ճանապարհի 2225 բարձրությամբ Կուրու Բաշա Լեռնանցքին, Վան Բահճեսարայ ճանապարհի 3000 բարձրության վրա գտնվող Կարաբետ Լեռնանցքին, Չալդրանը գաբող Թոնտրակ Լեռնանցքին, շուրջ օրյա ցույնամաքրման աշխատանքները կշարունակվին։ Օրերս Ադրբեջանի իշխանությունները հանդես եկած են հերթական հակահայկական նախաձեռնությամբ։ Համացային մշակույթի նախարարի հայտարարության Ադրբեջանի մեջ ձևավորված է դեղի և արտերկրյա մասնակետներ են կազմված աղվանական պատմության և ճարտարապետության մասնակետներու աշխատանքային խումբ, որու նպատակն է աղվանական կրոնական տաճարներ են հերացնել հայերու ցկած կեղծ հետքերը։ Մայրաթոր Սուրբեջ Միածինը խիստորեն գթադաբարդե ադրբեջանական իշխանություններու սույն նախաձեռնությունը և այն որակած է որպես հակամարդկային և հակաքաղաքականության գործողություն։ Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Արցախի քրիստոնեական սրբավայրերու հայկական ինքնությունը քիտականորեն հաստատված իրողություն է և չի կարող վիճարկման առարգաթարնալ խելամիտ ու առարգայական մտածողության շրջանակներում։ Մայրաթոր Սուրբեջ Միածինը գտիմ է արցախյան հակամարդության կարգավորման մեջ ներգրավված բոլոր երկիրներուն, առաջին հերթին ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահով պետություններուն կասեցնելու և կանխելու համար վանդալիզմի այս ու նման օրինակ դրսևորումները։ Արեւմտեան Հայաստանի Մարդին քաղաքի պատմական առանձնատուները հայտնված են օտարերկրեայ ներդրողներու ուշադրութեան կենտրոնին։ Մարդինի պատմական առանձնատուները, որոնք հարուստ են բազմամշակութային խճանկարով, կվերականգնվին և կվերածվին հյուրանոցներու, ճաշարաններու և բիզնես կենտրոններու։ Վերագառուցվող ընկերության սեփականատեր Սեչկինա Չարը պատմե, որ Մարդինը բազմաթիվ մշակույթներ հյուրընկալած քաղաք է և կշարունակե իր խոսքը։ Այս տարածքին կան տարբեր խճանկարներ՝ հրեական, հայկական, ասորական և մահմեդական։ Օրինակ շատ տուներու վրա առաջին դարեթիվը հայերեն քրություններով նշված է, յետքը այդ տուները անցած են Մարդինի հայտնի ընտանիքներուն, որոնք այստեղ ապրած են 75-80 տարի, իսկ հիմա մենք կհզորացնենք օտարերկրեայ ներդրողին։ Western Armenia TV-ի եթերով քաղաքագետ Սարօ Սարօյանը վերլուծեց Հայաստանի Հանրապետության կողմե վարվող ներքին և արտաքին քաղաքականությունը, որը կվերաբերվի համայն հայության։ Անդրադարձավ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահի կողմե հայերու թեմիրակորձված ցեղասպանության ճանաչման, որը ստանոր խառնեց Թուրքիո խաղաքարտերը, քանի Թրամփի վարչակազմը ավելի օգտակար էր անոնց համար։ Խոսեցավ նաև հայքերիներու ազատ արձակման և Հայաստանի Հանրապետության վերադարձնելու վերջին իրադարձություններուն, որը բնականաբար կգրե քաղաքական ենթատեքստ։ Նաև որոշ չափով փոխզիջում է Ալիևի դեսանգյունեն ֆրանսիական ներդրումները ստանալու համար զիջելով 8 ռազմաքերի։ Ամերիկա Միացյալ Նահանգներու հայ բժշկական հիմնադրամի, Շվեյցարիայի հայկական բարեկորձական ընդհանուր միության աջակցությամբ և Թյուֆենկյան բարեկորձական հիմնադրամի նախաձեռնությամբ վերակառուցված է Արցախի Հանրապետության Մարդունի շրջանի Ձովադեղ գյուղի համայնքային կենտրոնը, որտեղ տեղակայված է նաև բժշկական կենտրոն ու ակումբ։ Համայնքի ղեկավար Սամվել Աբրահամյանի խոսքով համայնքային կենտրոնը տեղակայված է նախկին գյուղական սովետի շենքին մեջ։ Հայ ժողովրդի ազատագրական պայքարի պատմության էջերուն մեջ հայ թուգային շարժումը կարևորագույն տեղ զբաղեցուցած է։ Այդ շարժումին ագնավոր ներկայացուցիչներ են եղած են աղբյուր Սերոփը, Հրայրը, Անտրանիկը, Քևորք Չավուշը և այլք։ Աղբյուր Սերոփը, սակայն, միայնակ չէր մարդնչեր թշնամի թեմ, այլ գնոց հերոսուհի Սոսեի հետ։ Սոսէ Մայրիկը ծնած է 1865 թվականին, ամուսնացած է նշանավոր Ֆիդայի Սերոփ աղբյուրի հետ։ Սոսէ Մայրիկը մասնակցած է հայ թուգային գրիվներու, որու համար ժողովուրդը անոր օձաձև Մայրիկ պատվանունով։ 1898 թվականին Բաբշենի գրիվեն երկ Սերոփի հետ աբաստանած է Սասունի մեջ։ 1899 թվականին 2000 թուրք զինվորներ ու քրդեր բաշարած են Քելիքուզան գյուղը, ուր աբաստանած էր Սերոփը իր ընտանիքով և 12 ֆիդայիներով։
Անհավասար գրիվի ժամանակ զոհված են Սոսեի ամուսինը որդին Սերոփի եղբայրները։ Սոսեն վերցնելով ամուսինի հրացանը շարունակած է քաչափար մարդնչել և վիրավորված է։ 1904 թվականի Սասունի աբստամբութենեն ետք Սոսէ Մայրիկի տեղափոխված է Վան Աբագովգաս։ Մույս որդին Սամսոնը զոհված է Գարինի մեջ չարթերու ժամանակ։ Սոսէ Մայրիկը մահացած է 1953 թվականի փետրվարի 10-ին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին թեզի կներկայացնենք իմ անի ստեղծագործությունը։ Սալովակյան պողջական դարպերագը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի բետական հերուստադեսության պաշտոնական գայքեր չեն։ Մնացեք խաղաղությամբ։